Ողջույն, հարգելի հետևորդներ, ձեզ հետ ինչպես միշտ Ղաչիկն է, այսօրվա եթերը կրկին կնվիրեմ վրացական խոհանոցին և կպատրաստեմ շատ համեղ, հանրահայտ վրացական թբիլիսի աղցանը և կկիսվեմ ձեզ հետ բաղադրատոմսով։ Այս աղցանը ստացվում է շատ գունեղ, անչափ համեղ, քանի որ պարունակում է բազմազան բաղադրիչներ և անպայման ձեզ դուր կգա։ Անցնում ենք գործի, առաջնահերթ կտրատում ենք սոխը և մարինացնում։ Կբաժանենք սոխը երկու մասի և կկտրատենք կիսալուսնաձև։ Որից հետո կլցնենք ափսեի մեջ, վրայից կավելացնենք խնձորի քացախ կամ սովորական քացախ կավակ վերցնել, մի փոքր կխառնենք, որպեսզի սոխի բոլոր կտորները պատվեն քացախով և կդնենք մի կողմում 30 րոպե։ Այդ ընթացքում կկտրատենք մնացած բաղադրիչները, վերցրել են բուլղարական, կարմիր և դեղին պղպեղները, կհեռացնենք սերմերը, կմաքրենք և կկտրատենք ձողիկաձև։ Քանի որ այս պղպեղը մեծ է, այն կբաժանենք երկու մասի այսպես և կլցնենք պատրաստվող ափսեի մեջ։ Նույն գործողությունը կկատարենք նաև դեղին գույնի պղպեղի հետ։ Սակայն այս պղպեղը չենք բաժանի երկու մասի, քանի որ այն փոքր է։ Այժմ կտրատում ենք միսը, հեռացնում ենք ավելորդ յուղերը և կտրատում ձողիկաձև։ Իսկ սխտորը կմարացնենք, պետք է բաժանենք շատ մանր կտորների։ Ավելացնում ենք մնացած բաղադրիչներին։ Եվ կտրատում թարմ համեմը։ Հեռացնում ենք պոչերը և կտրատում մանր։ Նաև ես օգտագործելու եմ ընկույզ, ընկույզը մի փոքր պետք է բովել, որից հետո մարացնել այսպես։ Մանրացված ընկույզը նույնպես կավելացնենք մնացած բաղադրիչներին։ Նաև ավելացնում ենք եփված կամ պահածոյացված լոբին, ցանկալի է, որ լոբին լինի կարմիր, և ավելացնում մարինացված սոխը։ Մի փոքր խառնում ենք, այսպես ջրքամում և ավելացնում ենք։
Նաև ավելացնում ենք համեմունքները, իսկ դրանք են այսօր սև պղպեղը, համեմի աղացած սերմը և աղը։ Եվ այս ամենը շատ լավ խառնում ենք, որից հետո անչափ համեղ վրացական թբիլիսի աղցանը կարելի է համարել պատրաստ։ Բոլոր նրանք, ովքեր հիմնման սիրում են վրացական խոհանոցը, կարող են դնել այս տեսանյութի ներքևում լայք, բաժանորդագրվել իմ ալիքին և կիսվել իմ տեսանյութով։ Ձեզ հետ ինչպես միշտ խաչիկներ, բարյախորժակ և մինչ նոր համեղ հանդիպում։